մեծ ադրբեջանից եւ նրա կեցվածքից։ Այսինքն մի քիչ էի սպասում, որ նա պետք է ինչպես է իրեն դարեր առաջ հայտարարում պատերազմ, թե մենք ընկալ ենք պետք է բոլոր այս գործողությունները, ինչպես այսպես կոչված հիբրիդային պատերազմի դրսևորումը։ Վաղուց արդեն մենք գիտենք, որ այս վերջի տարիների պատերազմները հայտարարությամբ չի որ լինում են։ Այս առումով ես նախ եւ առաջ պետք է ասեմ, որ դրամաբանորեն բոլորը հասկանում են, որ առաջինը այդ լինի զինադադարը խախտելու, լինի ավելի մեծ նկատումներ, դա պետք է Ադրբեջանը ունենա, քանի որ դա շարադրված է իր ոչ միայն ռազմավարական փաստաթղթերի մեջ, այլ ուղղակի նա հայտարարվում է ամենաբարձրաստիճան չինովնիկների կողմից։ Երկրորդը, այդ իրավիճակում, թե Հայաստանը ինչպես է իրեն դրսևորում, այն անհասկանալի է, եթե բոլորը գրեթե մեզ մոտ էլ խոսում են, որ սա պատերազմական, այսպես գործողություն է, ոչ թե լայնածավալ պատերազմ է, այլ սղացող պատերազմ է, որով ահաբեկչությունը, հյուծումը լինի Արցախի, լինի Հայաստանը, դա գերնպատակն է, դա նշանակում է Հայաստանում կառավարման համակարգը պետք է լրիվ վերափոխի իր կառավարման ձևը։ Մենք պետք է հասկանանք, որ ոչ թե խաղաղ ժամանակների կառավարումն է այսօր առաջնային, այլ կան բոլորովին նոր ձևեր, որով մենք պետք է ամբողջովին համակարգային ձևով արձագանքենք այս ձևով դրսևորող քաղաքականությանը։ Եվ վերջապես Ռուսաստանը, ես ընդհանրապես սովոր եմ փնտրել պատասխանատուն Հայաստանի մեջ, բայց տվյալ դեպքում կարելի է միայն մի բան վստակեցնել. Ինչքան էլ հետո դա բալանսավորվի և Հայաստանի վաճառը, մենք հասկանում ենք, որ այս աշխարհագրական տեղում կուտակվում է զենք։ Մի պահ պատկերացնեք, որ մեզ համար մեկ է, թե զենքը գնում է Ադրբեջան և թե Հայաստան։ Մենք հասկանում ենք այս աշխարհագրական կետում բավականին լոկալ, այսպես տեղավորված, մենք ունենում ենք գրեթե ամենօրյա, բայց սիստեմատիկորեն մենք ունենում ենք զենք զինամթերքի կուտակումներ։ Դա միշտ վտանգներով լի է։ Այսինքն, երբ որ Ռուսաստանը մեզ հանգստացնում է, թե անհանգստացնում է, չգիտեմ, ասելով, որ բալանսը մեկ է պահվում է, բայց շարունակվում է այս մրցավազքը, մենք հասկանում ենք, որ դա լավ բան չէ, կրկնում եմ, թող չլինի լայնածավալ, բայց ինքնին այդ ռիսկը պետք է գնահատվի ինչպես շատ բարձր աստիճանի ռիսկ։ Այսինքն, զենքի վաճառումը լինի Հայաստանին, լինի Ադրբեջանին, լինի երկուսին գրեթե միաժամանակ և այսպես կոչված բալանսի պահին, որ բացարձակ թվերով ասենք, զենքը շատանում է, զինամթերքը շատանում է, ամենամեծ ռիսկը ես այստեղ եմ տեսնում։ Արդյոք կան որևէ միջազգային նորմեր, որոնք արգելում են լրիվ այդպես Ռուսաստանին տվյալ դեպքում, իր միջնորդ առաքելության մեջ ընդգրկված լինելով, կտրուկ խստիվ արգելում են, ոչ, բայց չգրված օրենքներով, հենց որևէտեւ նույն Մինսկի խմբի մանդատի առաջի կետը ասում է, որ պետք է Մինսկի խմբի համանախագահները ամեն ինչ, որ լարվածությունը չավելանա, իսկ այսպիսի կուտակումները լարվածությունը ավելացնում են, արդեն իսկ հասկանալի է, որ անուղղակի դա վերում է մեր տարածաշրջանում այդ ռիսկերի ավելացման։ Եվ վերջապես Հայաստան, այսինքն ԵՏՄ և ՀԱՊ և այլ, ճիշտ ասած, ես այդքան շատ մասնագետ չեմ, ասենք ԵՏՄ-ի բանով, բայց ՀԱՊԿ-ում ես խնդրում եմ բոլորը նկատի ունենալ, որ մտնում են այնպիսի պետություններ, օրինակ այնալ Ղազախստանը, որը Թուրքիայի հետ ունի այնպիսի պայմանագրեր, շատ ավելի խոշտ, շատ ավելի պարտադրող, օրինակ ներքին զորքերի համագործակցության։ Չես համեմատի ՀԱՊԿ-ի հետ, այնտեղ ավելի խոշտ համագործակցություն է, ավելի խոշտ պահանջներ են ներկայացվում երկու կողմերի։